Բարև ձեզ, Հայաստանում կորոնավիրուսի վարակման դեպքերի թիվը սկսել է աճել, այս խնդրի մասին զրուցում ենք Երևանի պետական բժշկական համալսարանի հանրային առողջության եւ առողջապահության ամբիոնի ավագ դասախոս Դավիթ Մելիքնուբարյանի հետ։ Պարոն Մելիքնուբարյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Վերջին մեկ շաբաթում Հայաստանում 40-ից ավելի մարդ մահացել է կորոնավիրուսի պատճառով եւ դա չհաշվածային դեպքեր է, որ կորոնավիրուս ունեն, մահանում են այլ պատճառով։ Բայց մենք տեսնում ենք նաեւ անհոգություն կորոնավիրուսի նկատմամբ, ինչու՞։ Ասենք, սա բավականին բարդ խնդիր է եւ խնդրի արմատները մենք պետք է նայենք մի քանի իրար հետ փոխկապակցված երևույթների միջև։ Առաջինը, թե ինչպես կազմակերպվեց հաղորդակցումը, այսինքն որոշումներ կայացնող մարդկանց եւ բնակչության միջև հենց կորոնավիրուսի սկզբից։ Եվ մեր վերլուծությունները նախնական ցույց են տալիս, որ բավականին խորքային խնդիրներ են եղել հաղորդակցման մեջ։ Մարդիկ ցավոք սրտի ստացել են հակասական ուղերձներ շատ կարճ ժամանակաշրջանում, ցավոք սրտի եղել են ակնհայտ սուտ եւ կեղծ ուղերձներ նաեւ պաշտոնական անձանց կողմից։ Մյուս կողմից մենք տեսնում ենք ընդհանուր քաղաքականացվածությունը հասարակության եւ տարբեր քաղաքական ուժերի եւ քաղաքական ուժերին սպասարկող կառույցների կողմից եւս մեղմ ասած չնպաստող ուղերձներ եւ հրապարակումներ ու մոտեցումներ։ Վիրուսը քաղաքականացվել էր։ Իհարկե, սա նորմալ process է այն առումով, որ ամբողջ աշխարհում է նման process տեղի ունենում եւ Հայաստանը չէր կարող դրանից զերծ մնալ։ Ուղղակի պետք է, որ որոշումներ կայացնողները դա հաշվի առնեին իրենց գործողություններում, որ դա էլ քաղաքականացվի, ինչպես առաջընկնելով կարող ենք ասել, որ պատվաստումների գործընթացը եւս Հայաստանում քաղաքականացվեց արդեն 2 անգամ, մեկը 17 թվականին, մեկը հիմա։ Երկրորդ գործոնը դա է, որ մենք պետք է անպայման հաշվի առնենք։ Երրորդ գործոնը ընդհանուր բնակչության իրազեկվածությունն է առողջության մասին։ Մենք դա անվանում ենք մասնագետներս առողջության գրագիտությունը, որը որ քարիք ունի շատ խորը վերանայման եւ բարձրացման ու բարելավման։ Չորրորդ գործոնը մեզ խորհրդային միությունի ժառանգություն ստացած այդ հասարակության եւ կառավարությունների միջեւ ավանդաբար եղած անվստահությունն է։ Այսինքն մեկ գործոն չկա, մեկ պարզ պատասխան չկա, այս բոլորը մի հատ մեծ գործոնների ամբողջություն է, որը որ վերեց այն վիճակին, որը որ մենք ունենք այսօր։ Օբյեկտիվ փաստերով վիճակագրությունն ենք նայել, ստացվում է հետևյալը, այս տարվա առաջին կեսին կորոնավիրուսից մահացել է 2241 մարդ, նորագոյացություններից 2636 մարդ, եթե հաշվենք նաև, որ մի քանի 100 մարդ էլ մահանում է 6 ամսյակա տրվածքով կորոնավիրուսի վարակակիրներից այլ պատճառով, ապա ըստ էության կորոնավիրուսից մահանում են գրեթե նույնքան, որքան քաղցկեղից։ Քաղցկեղից վախենում են շատ ավելի շատ, քան կորոնավիրուսից։ Այո, Հայաստանում մահաբերության վիճակագրությունը բավականին մտահոգիչ է, տխրեցնող։ Եթե նայենք մի քիչ հետ գնանք 20 տարվա արդյունքներով, տեսեք, կորոնավիրուսից պաշտոնապես, եթե չեմ սխալվում, մահացել էր 3405 մարդ ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների, բայց մի շատ տխրեցնող երևույթ էինք մենք հայտնաբերել, այսպես կոչված ավելացած մահացություններ, այսինքն մենք հաշվարկել ենք, ու ամբողջ աշխարհում են դարձում, Հայաստանի համար է հաշվարկել ենք նախորդ 4 տարիներին մահացության միջին ցուցանիշը եւ համեմատել ենք 20 թվականի հետ, եւ պետք է շատ մեծ տխրությամբ նշեմ, որ իրականում ավելացած մահացությունը շուրջ 7000 մարդու մասին է խոսք գնում, չհաշված ռազմական գործողությունների ընթացքում զոհված մեր հայրենակիցներին, եւ դա 24% է կազմում։ Ավելացած մահացություն եղել է բոլոր երկրներում գրեթե որոշ բացառություններով, բայց ոչ այսքան։ Եվրոմիությունում օրինակ այդ ցուցանիշը շուրջ 12%, այսինքն մենք ունեցել ենք Եվրոմիությունից 2 անգամ ավելացած մահացություն։ Էլի շատ մեծ տխրությամբ պետք է նշենք, որ այդ process-ը շարունակվել է նաև այս տարի, եւ այս տարվա առաջին 6 ամիսների ցուցանիշով մենք ունենք եվս 15.4% ավելացած մահացություն նախորդ տարիների միջին ցուցանիշի նկատմամբ։ Այսինքն կորոնավիրուսը սպանել է մարդկանց վերջերս։ Շատ պարզ բան, որ կորոնավիրուսը կա, այն մեզ սպանում է, այն վտանգավոր է, եւ մենք թե որպես հասարակություն, թե որպես հասարակությանը ղեկավարող մարդիկ այս մի տարվա մեջ երևի անհրաժեշտ հետևությունները լիարժեք ծավալով չենք արել։
Կանխարգելման մասին խոսենք, պատվաստումների մասին, մոտ 200 000-ի չափ են պատվաստումները, դա եւ առաջին պատվաստումը եւ երկրորդը, բայց մենք նույնիսկ չգիտենք, թե որքանն է դրանից օտարերկրացիների պատվաստումը եւ ընդհանրապես շատ տվյալներ չգիտենք, չափազ բնակչության օրինակ քանի տոկոսն է պատվաստված, ինչու այս տվյալները չունենք։ Ընդհանուր առմամբ էլի գալիս ենք հետևություններ, մոտեցումների փոփոխություն եւ այլն եւ այլն։ Մենք միշտ մեր հանրային խոսքում զուգահեռներ ենք տարել մեկ այլ պատվաստման գործընթացի հետ, որը մեր մոտ չստացվեց, դա արգանդի պարանոցի քաղցկեղներ եւ թեև որոշակի հետևություններ արվեցին, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ հանրային հաղորդակցման տեսանկյունից խնդիրներ կա եւ անվստահությունը պատվաստումների նկատմամբ հասարակությունում բարձր է։ Եթե մենք հղում անենք ամենավերջի հարցումների տվյալներին, այդ ամենը ամերիկյան կազմակերպության կողմից արված, ապա հայաստանցիների 71%-ը չեն ցանկանում պատվաստվել։ Սա ոչ թե մտահոգիչ, այլ ուղղակի ահազանգ հնչեցնող թիվ է, որովհետև պատվաստվել չցանկացող մարդիկ ամենտեղ կան, բոլոր հասարակություններում, եւ միջազգային վիճակագրություն էլ կա, դա միջինում կազմում է 15-20, առանձին երկրներում 25%, բայց 71% սա ուղղակի էլի շատ տարբերվող թիվ է։ Բայց մարդիկ պետք է իմանան, սա շատ կարեւոր է, որ մարդիկ իմանան, որ կորոնավիրուսային հիվանդության ռազմավարական լուծման տարբերակը դա պատվաստումն է։ Եվ մարդիկ պետք է իմանան, որ երկրներ կան, որոնք շատ մեծ հաջողություններ են արձանագրել պատվաստումների թվի տեսանկյունից, օրինակ Իսրայելը։ Հեռու գնալ պետք չէ, եւ այնտեղ նկատվում է հիվանդությունների եւ մահերի դեպքերի կտրուկ իջեցում։ Իսկ մեր երկրում մենք տարածաշրջանում հետնապահ ենք պատվաստումների տեսանկյունից։ Մենք պատվաստել ենք ամբողջությամբ մեր բնակչության շուրջ 2.1%-ը, եւ եթե զուգահեռներ տանենք հարևանների հետ, ապա Վրաստանում արդեն 12%-ից անցել է պատվաստվածների թիվը, Պարսկաստանում, որը մի քիչ ուշ սկսվեց պատվաստումը, բայց հիմա շատ լայն թափ է առել այդ պատվաստման գործընթացը, օրեկան մի քանի 100 000 մարդ է պատվաստվում, եւ արդեն 13%-ից անցել է պատվաստվածների թիվը։ Մեր երկու մյուս հարևանները Ադրբեջանը եւ Թուրքիան էլի շատ մեծ առաջընթաց ունեն։ Թուրքիան արդեն 50%-ից ավել պատվաստել է իր բնակչության, Ադրբեջանը 29-30%-ի կամաս։ Նպատակը քանի տոկոսն է։ Տեսեք, դա մի քիչ կախված է այդ տարբեր տեսակներից, հա, բայց դասական տեսակի դեպքում հաշվարկվել էր, որ թիրախը 70%-ն է բնակչության, որ պետք է պատվաստվի, որպեսզի մենք կարողանանք կորոնավիրուսը համարենք համաճարակաբանական տեսանկյունից վտանգ չներկայացնող հիվանդություն։ Այսինքն, նա կմնա, կլինեն առանձին հիվանդացածներ, միգուցե բռնկումներ, բայց այսպես համատարած ալիքներ, ոնց որ Հայաստանում է, ու եւ միշարկալի երկրներում այլևս չեն գրանցվի։ Մի քանի, այսպես կարճ հարցերով հասկանանք, ինչու մարդիկ չեն պատվաստվում, եթե կան այս հարցերի պատասխանները առհասարակ։ Մարդիկ օրինակ մտածում են, գուցե չշտապենք, հասկանանք արդյոք վտանգներ կան թե չկան։ Նայեք, ընդհանուր առմամբ, տեսեք, մենք մեր համալսարանում շատ հետաքրքիր նախաձեռնություն իրականացրեցինք, երբ որ մենք վեր էինք լուծում այդ պատճառները, ինչու չեն պատվաստվում, թեև տեսեք, ԶԼՄ-ներով, հա, տարբեր մարդկանց վրա տեղեկատվության հոսք է գնում պատվաստման մասին, բայց երբ որ մենք վեր լուծեցինք, մենք հասկացանք, որ այնուամենայնիվ մարդիկ ունեն օբյեկտիվ մտավախություններ, օբյեկտիվ հարցեր պատվաստումների պրոցեսի վերաբերյալ, պատվաստանյութերի վերաբերյալ, վտանգների վերաբերյալ, եւ նախաձեռնեցինք փոքր խմբերով հանդիպումներ մեր բուժաշխատողների հետ, եւ այդ հանդիպումներին, այո, մարդիկ, հիմնական խնդիրը դա է, որ մարդիկ ունեն չպարզաբանված հարցեր, մեկ, երկրորդը մարդիկ ունեն ոչ ճիշտ տեղեկատվություն պատվաստումների վերաբերյալ, որը իրենք քաղում են իրենց ծանոթներից, բարեկամներից, հարազատներից, սոցիալական ցանցերից, եւ քանի որ այդ ոչ ճիշտ տեղեկություն այդ տետ-ա-տետ շփումների տեսքով քննարկումների ժամանակ չի փարատվում, դա մնում է, տարածվում է եւ ընդհանուր երկրում ստեղծում է շատ անբարենպաստ ֆոն, հա։ Եվ այդ մեր հանդիպումների ընթացքում այդ հարց ու պատասխանից հետո մենք տեսանք, որ մեր մոտ բուժաշխատողների պատվաստման տեսակարար կշիռը հերապատկվեց։ Այսինքն հիմնական պատճառը
տեղեկության պակասն է։ Եթե հիշում եք, վերադառնանք 71%-ով չի ուզում պատվաստվել, բայց կա դրա բացվածքը։ Այդ մարդկանցից մոտավորապես 85%-ը պատրաստ է պատվաստվել, եթե իր մտավախությունները փառատվեն։ Այսպես ասած, այսպես մարտնչող հակապատվաստվողները ընդամենը 15% էին կազմում, ինչը ընդհանուր աշխարհի տենդենսի մեջ տեղավորվող թիվ է։ Տեսեք, առաջինը ասացինք, գուցե չպատվաստվենք, մինչև պարզ լինի, արդյոք վտանգներ կան թե չէ։ Արդյոք նորմալ պայմաններում է պահվել պատվաստանյութը, կարող է չբերություն լինի պատվաստումից հետո, կամ արդեն հիվանդացել ենք, դա մեզ չի սպառնում որոշ ժամանակով։ Ես փորձեմ այդ բոլոր հարցերին շատ կարճ պատասխան։ Տեսեք, այո, առաջի ու հաճախ հնչող հարցը, ես հիվանդացել եմ, ունեմ հակամարմիններ, ինչու պատվաստում։ Տեսեք, մարդիկ պետք է իմանան, որ երկու կարևոր բան, որ տեսեք, շտամերը փոփոխվում են, եւ բնական ձեռքբերած իմունիտետ, օրինակ դելտա շտամի դեպքում ավելի թույլ է ազդում, քան արհեստական 2.5-ական պատվաստում ստացած մարդու իմունիտետը, սա առաջինն է, այսինքն բացառված չէ, որ մեկ այլ շտամ լինի եւ ավելի թույլացնի։ Երկրորդը դրա հետ կապված, մարդիկ պետք է իմանան, որ հիվանդացած լինելը որևէ բժշկական հակացուցում չի պատվաստմանը, դեռ հակառակը, եթե մենք հիվանդացել ենք, ունենք բնական իմունիտետ, պատվաստումը շատ էապես խթանում է մեր իմունիտետը եւ մենք դառնում ենք էլ ավելի պաշտպանված։ Երրորդը, մարդիկ պետք է իմանան, որ կազմակերպչական տեսանկյունից ինչ է, իրենք պետք է գնան, օրինակ, 2 շաբաթը 1, 3 շաբաթը 1 հակամարմին հանցնեն, տեսնեն ինչպես է դինամիկայում փոխվել, հա, հետո որ շեմից պետք է գնան պատվաստվեն։ Այսինքն, այսպես հարցերը որ չկա, այսինքն շատ ավելի հեշտ է պատվաստվել։ Երկրորդ հարցը, որ մեզ օրինակ հաճախ տալիս էին մեր աշխատողները, սա էլ էլի տարածված մոլորություններից է, որ ես օրինակ պատրաստվում եմ գնալ այս կամ այն երկիր եւ դրանից պայմանորված իրենք որոշում էին ընտրել այս կամ այն պատվաստանյութ։ Ես ուզում եմ, որ հնչեցնեմ այդ միտքը։ Այս պայի դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից այլ պետություն մուտք գործելու համար պատվաստման սերտիֆիկատ անհրաժեշտ չի։ Պարզ ասած, այն չի անցնում։ Ուզում եք, ինչով ուզում եք պատվաստվեք։ Միակ փաստաթուղթը, որ ձեզ պետք է լինելու, դա բացասական տեստն է։ Այսինքն ձեր որոշումը որևէ կերպ մի պայմանավորեք այս կամ այն երկիր գնալու հետ։ Շատ լավ հարց տվեցիք չբերության հետ։ Այո, մեր հանդիպումների ժամանակ մի անգամ այս հարցը տվել են, բայց ես գիտեմ, որ համացանցում նման հիմա մեծանում է այդ հարցը, նման կապ պատճառ հետևանքային կապ պատվաստման եւ վերծինության հետ գոյություն չունի։ Դա ապա տեղեկատվություն է։ Դա ամբողջությամբ ապա տեղեկատվություն է, որևէ կերպ չի ազդում։ Այսինքն, ու ես ուզում եմ, որ մարդիկ իմանան, այս խոսակցությունները, մարդկությունը շատ առաջ չի գնացի այս տեսանկյունից։ Երբ Ջեները 1796 թվականին առաջ անգամ հայտնաբերեց այդ ծաղիկի դեմ պատվաստումը, դրանից շատ կարճ ժամանակ հետո այս նույն քննարկումները եղան։ Մենք վերջերս տոնեցինք 100 տարին BCG պատվաստանյութի, որը որ հենց նորածիններին է արվում, եւ ի դեպ ասեմ, որ Հայաստանը ամենաբարձր տեսակարարկշիռ ունեցող երկրներից է ծածկույթով, մոտենում է 100-ին։ Առաջ օրը արվում է եւ 100 տարին ենք տոնում։ Ռուսական հեղինակավոր պարբերականներից մեկը հետ էր գնացել 100 տարի եւ վեր էր հանել այն ժամանակվա ԶԼՄ-ների վերնագրերը։ Եվ այդ վերնագրերի մեջ մենք կտեսնենք, այո, ահա, մենք չգիտենք, խորհուրդ կտանք չպատվաստել ձեր նորածիններին, սա կարող է առաջացնել այդ թվում նաեւ չբերություն։ Ուզում եմ ասեմ, մարդիկ պետք է իմանան, որ այդ առնոտ քննարկումները միշտ եղել են, բայց արդեն 200 տարից ավել մենք պատվաստվում ենք եւ դեռ ավելին մոլորակի բնակչությունը այդ թվում նաեւ պատվաստումների կամ հիվանդությունների վերացման առումով միայն շատանում է, եւ նման մտավախություններ իհարկե պետք չի ունենալ, դա ուղղակի անհեթեթություն է։ Ես հակառակը ասեմ, նա դուք ինքներդ ձեզ որպես Հայաստանում ապրող մարդիկ հարց տվեք, իսկ ով է տարածում այս ապատեղեկատվությունը։ Կարող է մեր հարևաններն են տարածում ճիշտ հակառակ պատճառը, որ մենք չպատվաստենք ու շարունակենք մահանալ, իսկ իրենք, ինչպես արդեն թվերը նշեցի, շատ բարձր տոկոսով պատվաստվում են։ Հատ մտածենք այդ ուղղությամբ։ Հայաստանում կա 3 պատվաստանյութ, առավել մեծ այսպես մտահոգություններ կային AstraZeneca-ի վերաբերյալ, թրոմբը առաջացնում եւ այլն, Guardian-ը, որին մենք հեղինակավոր ենք համարում, այսօր հետազոտություն հրապարակել, որ 50,000-ից պատվաստումից 1 դեպքում կարող է լինել թրոմբի վտանգ, եւ դա վերաբերում է մինչեւ 50 տարեկաններին, այդ տարիքից ավելի բարձր դեպքում ավելի քիչ է։ Բայց նաեւ ասվում է հետեւյալը, հենց կորոնավիրուս հիվանդությամբ հոսպիտալացվելու դեպքում ամեն 20 մարդուց մեկի մոտ կա այդ վտանգը։ Այո։
Սա էլ է կարևոր, մարդիկ, որ իմանան, բացարձակապես, այսինքն անվտանգ որևէ դեղամիջոց գոյություն չունի։ Եվ այդ թվերը մենք ուսումնասիրել ենք, օրինակ պարացետամոլից Մեծ Բրիտանիայում, բոլորիս հայտնի պարացետամոլից ավելի շատ մարդ է մահանում, քան ասենք պատվաստումների հետևանքով առաջացած, ասենք բարդություններից, նույնը ասպիրինից, որ 100 հազարավոր մարդիկ այսօր Հայաստանում ասպիրին են խմում։ Սա ակսիոմատիկ բան է եւ մարդկանց ոչ մեկ չի փորձում խաբել։ Տրոմբոգացման հետ կապված էլի, այո, մենք ասում ենք, որ դա լինում է, դա չափազանց ազվադեպ հանդիպող բարդություն է, այո, ավելի շատ համատաբար երիտասարդ մարդկանց մոտ, բայց նաեւ ասում ենք, որ այո, եթե հիվանդանալու դեպքում մահանալու հավանականությունը անհամեմատ ավելի շատ է, իսկ հոսպիտալացվելու դեպքում մոտ 20% է, այսինքն 100 հոսպիտալացվածից շուրջ 20-ը մահանալու են, սա է վիճակագրությունը։ Իսկ պատվաստվելու հետ կապված ռիսկը շատ ցածր է։ Ես միշտ զուգահեռ եմ տանում, մարդկանց միշտ ասում եմ, դուք այս տեսանկյունից էլ մտածեք։ Երբ որ մենք նստում ենք օթանավ, մենք գիտենք, որ օթանավը ամենաանվտանգ փոխադրամիջոցն է, բայց նաև գիտենք, որ շատ հազվադեպ դեպքերում օթանավները վթարի են ենթարկում, բայց այնուամենայնիվ մենք նստում ենք, հանգիստ թռնում ենք, որտեղ դրա օգուտը շատ ավելի մեծ է, քան վնասը, նույնն էլ այստեղ է։ Պարզ բան է։ Կառավարությունը պատրաստում է ուղիղ, ասենք, հարկադրանքի մեթոդներ կիրառել ուսուցիչներին, դասախոսներին, թիմ արմինների ներկայացուցիչներին եւ հանրային սննդի աշխատակիցներին պատվաստելու համար, այսինքն, եթե չեք ուզում պատվաստվել, ապա ամսական 2 անգամ 15,000 մուծեք, վերեք թղթեր, որ ճունեք։ Արդյոք այս մեթոդը արդարացված է։ Սա բարդ հարց է, այստեղ, լսեք, սա այդ բժշկական էթիկայի հարց է եւ միշտ այդ հանրային առողջության մեջ այդ խնդիրը կա անձի ազատությունների եւ հանրային շահի մեջ, հա, այսինքն բալանսը ոնց պետք է գտնենք։ Այդ հաշվի առնելով այդ, որ կորոնավիրուսը մեր երկրում իրոք շատ ծանր հետևանքներ է շարունակում թողել եւ սա դեռ 4-րդ ալիքի սկիզբն է, այսինքն այս թվերը շատ հավանական է, որ կաճեն, նաեւ հաշվի առնելով, որ Հայաստանում արդեն դելտա շտամն է, որը, որ մենք գիտենք, ավելի վտանգավոր է։ Եվ կառավարությունը շատ մի բան պետք է ձեռնարկի, եթե հաղորդակցումը այդքան էլ լավ չի ստացվել, միգուցե պետք է գնալ պարտադրանքին, բայց պետք է շատ զգուշ լինի կառավարությունը այն առումով, որ նախ այդ ողջամիտ բալանսը գտնի, որովհետև դասատուները, ովքեր ստանում են, ասենք, 100 պայմանական, էլի 100,000 դրամ աշխատավարձ, չեն կարա 30,000-ը տան ամենամեծ դրամը, այդ մեկ, եւ երկրորդը ստեղ մտավախություն կա, որ չգոյանա փաստաթղթերի սև շուկա, այսինքն ինչպես է այդ վերահսկողությունը իրականացնելու, ով է անելու, արդյոք մենք այդ ռեսուրսները ունենք, հա, պետք է շատ եւս մեկ անգամ մտածվի, բայց որ ինչ-որ մի բան պետք է անել, որ մենք ավելի ակտիվ պայքարենք համաճարակ դեմ, կարծում եմ սա ինչ-որ մի բանը կարող է լինել թատրոնի եւ օպերայի տոմսը, այդպիսի մտադրություններ կա, որպես կանոն, նայեք, որպես կանոն փորձը վկայում է, որ պետք է լինի համ խթանիչ, համ գրագիտության բարձրացման, հաղորդակցման, համ նաև որոշակի փափուկ ուժի կիրառում, այսինքն միայն տոմսը չի օգնի, միայն քարոզարշավը չի օգնի, միայն հարկադրանքը չի օգնի, պետք է այս 3 իրարից զուգահեռ ներդրվի, որպեսզի մենք ունենանք շոշափելի արդյունք, այլ որտեվ մեկի համար կարող է տոմսը լինի, մյուսի համար կարող է լինի հարկադրանքը, բայց մի բան պետք է անել, եւ մեր Հայաստանը ստեղ միայնակ չէ, էլի, որթե անդրադառնանք Եվրոպային, մենք տեսնենք, որ ընդեղ էլ բազմաթիվ երկրներ այդ որոշակի հարկադրանքի միջոցներ ներ են դրել։ Մեծ Բրիտանիայում օրինակ շատ լավ հետաքրքիր հաղորդակցման հաջողված փորձ կա երիտասարդների հետ, ովքեր հիմա Եվրոպայում ավելի շատ են հիվանդանում, որտեղ իրանք գիտեն, որ իրանք համար դա վտանգավոր չի, իրանք չեն պատվաստվում, բայց հիմա արդեն իրանք են մեծ մասամբ մնացել չպատվաստված, իրանք են հիվանդանում, էլի, բայց այնտեղ այդ հաղորդակցման կամպանիան բերեց, որ 32%-ով ավելացավ երիտասարդ պատմում, պետք է այտենց աշխատել։ Հայաստանում կան այն մարդիկ, որ գիտակցում են եւ գնում են պատվաստվելու, գնում են պատվաստվելու օրինակ պոլիկլինիկա, հանդիպում են խնդիրների, անտարբերության, չտեղեկացվածության, երբեմն թող ներվի ասվել, բայց բռի վիճակների, ինչ անել այս դեպքում։ Չեմ կարող պնդել, որ նման բան չկա, հավանաբար, որտեղ
պոստ գնում է մի քանի տասնյակ հազար մարդկանց մասին ով աշխատում, միգուցե եւ լինի։ Լսեք, այսօր կառավարությունը այդ առումով բավարար ջանքեր է գործադրել, որտեղ շատ լիբերալիզացված է պատվաստման գործընթացը։ Եթե կոնկրետ ինչ որ մի X պոլիկլինիկայում դուք հանդիպում եք ձեզ չգոհացնող վերաբերմունքի, դուք ազատ եք գնալ ցանկացած այլ պոլիկլինիկայում պատվաստվել, այնտեղ որտեղ դուք որ մտածում եք որակը ավելի բարձր է, այսինքն հնարավորությունը մեզ տրված է։ Շրջիկի կետերը, հա, մարդկանց զանգվածային կուտակման վայրերում, այսինքն բոլոր տեղերում մենք կարանք պատվաստենք եւ ստեղ առումով պետք է ողջունենք, որևէ խնդիր չկա։ Եվ սեպտեմբերին, երբ որ ակտիվությունը կմեծանա տեղաշարժի, ուսումնական հաստատությունները կբացվեն, մարդիկ հարցակուրտից կվերադառնան, ինչը սպասվում մեզ, արդյոք կա Վրաստանի նման իրավիճակում հայտնվելու վտանգ։ Սապոկ սրտի մենք այս 3 ալիքների ընթացքում ունեցել ենք շատ ծանր բռնկումներ, շատ ծանր, եւ դա եմ ասում, էլի մենք պետք է հետեւություններ անել։ Եվ 3-րդ ալիքը, որը որ Հայաստանում ավարտվեց մայիսի վերջերին, իր բռնկումը հենց սկսվեց փետրվարի սկզբից, երբ մի քանի 100 000 մարդ, հիմնականում ուսումնական կրթական հաստատությունների սովորողներ եւ աշխատողներ վերադարձան բնականոն իրենց միջավայր, շփումները շատացան, դա բերեց հիվանդության բռնկման ավելացման, որը ավելի ծանր էր, քան առաջի ալիքը հունիս-ուլիս ամիսներին անցյալ տարվա։ Ու իհարկե զիջում էր հոկտեմբեր-նոյեմբերին, ու հասկանալի պատճառով։ Բայց հիմա, քանի որ մենք ունենք դելտա, մենք չգիտենք ինչպես կլինի Հայաստանում, իսկ ինչքան ծանր կընթանա այս ալիքը։ Բայց որ թվերը կշարունակեն աճել, սա սրա հավանականությունը բավականին մեծ է։ Եվ ես ուղղակի խորհուրդ կտայի մարդկանց, որ չտրվեն այդ կասկածներին, չտրվեն կեղծ տեղեկատվությանը, չտրվեն այդ ասել են, լսել են, բարեկամս ասեմ, օրքուրս ասե, օրքուրից մարդու կինն ասե, որովհետև երբ որ այդ ասումենների մեջ մենք խորանում ենք, մենք տեսնում ենք, որ ասող մարդիկ շատ կարևոր հանգամանքներ են բաց թողում։ Եվ այդ հանգամանքը խեղաթուրում է ամբողջ իրականությունը եւ լսողի մոտ ստեղծվում է տպավորություն, որ պատվաստումը վտանգավոր է, պատվաստումից ինչ-որ ծայրահեղ զանգվածային բարդություններ լինում, էլի։ Դրա համար միշտ եթե պարս գործիք կառաջարկեմ, էլի, եթե ձեզ մեկը մի բան ասում, առնվազն ճշտ է, իսկ ասողը ինքնատեսել թե չէ, անուն ազգանուն հայրանուն ունի այդ մարդը, հեռախոսի համար ունի, կամ դուք համացանցում ինչ-որ մի նյութ եք կարդացել, հղումը կա, արդյոք այդ հղումը հեղինակավոր է, մյա այդ հղումով գնացեք, որտեվ այլ ընտրանք չկա։ Սա է, պետք է փորձենք պատվաստվել, որ կարողանանք այս մահերի շքերթը Հայաստանում վերջնանք։ Ի վերջո մենք փոքր ժողովուրդ ենք, մենք մեր համար ամեն անժամանակ կորցրած կյանքը մեծագույն կորուստ է, բացի ընտանեկան կորուստից, հա, քննարկման ենթակա չի ըստինք։ Շնորհակալ եմ։ Էսլեմ, շնորհակալ եմ։ Կորոնավիրուսի իրավիճակի մասին զրուցում էինք Երևանի պետական բժշկական համալսարանի հանրային առողջության եւ առողջապահության ամբիոնի ավագ դասախոս Դավիթ Մելիքնոբարյանի հետ։